Գարնանը ես ձեզ խոստանում եմ, որ կունենանք հրաշալի տեսարան, մենք այլևս էստեղ տեսնելու ենք կանաչ զանգված ու տարեց տարի մեծացող և խտացող անտառ։ Խոսքը ծիծեռնակաբերդի բարձունքի շուրջ 8.5 հեկտար տարածքում անտառահիմնման ծրագրի վերջնարդյունքի մասին է։ 2 հեկտարի վրա ծառատունքն արդեն ավարտվել է, այս աշնանն էլ կավարտեն 6.5 հեկտարի աշխատանքները, դրանով լուծելի կդարձնեն տարիներ շարունակ անլուծելի մնացած ծիծեռնակաբերդի բարձունքի բնապահպանական խնդիրը։ Բացի համալիրի այս տարածքից, Փարոսի բարձունքում, Եռաբլուրում, Սարալանջում, Աբովյան պուրակի նախկին կուկուռուզնիկի և համայնքապատկան բոլոր տարածքներում քաղաքապետանը վերականգնում է անտառային տեսքը, ընդհանուր 10 հեկտար տարածքում տնկելով 5000 ծառ ու 5000 թուփ։ Վերականգնենք երբեմնի անտառները, որ Երևանի թոքերը, այսպես մեկ բառով ասեմ։ Այս աշնանը ուզում եմ անպայման այդ բառը կրկնեմ, շատ եմ կրկնում, բայց աննախադեպ է։ Դեռևս երբեք չի եղել մեր նորագույն պատմության մեջ, որ անտառհիմնման աշխատանքները մեկ սեզոնի ընթացքում ընդգրկեն 10 հեկտար տարածք։ Տնկանյութն առաջին անգամ աճեցվել է Երևանի կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանության ջերմոցատնկարանային վարչությունում։ Միայն ծիծեռնակաբերդի բարձունքում տնկվելու են 3000 ծառ ու 3000 թուփ 12 տեսակի։ Անտառային տեսակներ՝ հացենի, թխկի, տնկվելու են վայրի պտղատուների, դեպ վայրի պտղատուները կենսաբազմազանության համար են, արկային սկյուռեր, թռչուններ, որոնց համար կերի բազակահանդիսանան վայրի պտղատուները, և դեկորատիվ տեսակներ կլինեն, օրինակ կատալպան, ակացիան, որը դեկորատիվ են, գեղեցիկ ծաղկում են, հաշվի են կարել, որ մի քիչ երկար ժամանակահատվածում ծաղկած բույսեր ունենանք։ Նախապես պատմական էքսկուրս են կատարել փորձագիտական աշխատանքներում ընդգրկել մասնագետների խմբի, որ տարածքն ամբողջական տեսքի բերեն։ Համալիր տանող աստիճանավանդակների երկու կողմով եղած ծիրանենիների կողքին կտնկվեն նորերը։ Թարմացվել է ոռոգման համակարգը, որը սնվում է մեկի փոխարեն երկու աղբյուրից։ Առասարակ այս հատվածներում տարիներ շարունակ անմխիթար վիճակ է եղել և չորությունից բռնկվել են հրդեհներ, փաստում է Արմեն Բեգոյանն ու հավելում։ Այստեղից մի քանի 100 մեքենա աղբ և չորուկներ ճղեր են հեռացվել։ Կրկնում եմ, մի քանի 100 մեքենա, շուրջ 300 մեքենա։ Մինչև ծառատունկը նախ փորվել են խրամատներ, որոնց մեջ ծառերի արմատաբնակ հատվածը 50 սանտիմետր խորությամբ ունենալու է բերի հողի շերտ։ Լանջերից իջնող անձրևաջուրն ու հեղեղն էլ փողոց լցվելու փոխարեն կմնան հողում, խրամատի շերտի պատնեշի շնորհիվ։ Մայր հողի քարքարոտ մասը հետ կլցվի խրամատի մեջ, արմատի համար անհրաժեշտ ջրի կլանողականությունն ու օդափոխանակությունն ապահովելու նպատակով։ Մասնագետն է նշում, տարածքի մայր հողը փոշիացած է, կարգը շատ ցածր, այսպես ասած ոչ անտարպիտանացու։ Այս հարցն էլ կլուծվի մասնագետների մշտական խնամքի, ոռոգման և տարածք բերված հողախառնուրդի շնորհիվ։ Հումուսային հող է, սա բերել ենք ծառեր համար, որ ծառատուն կանենք, արմատակալը լավ լինի։ Սևահողն է, մեկ մասը տորֆը, մեկ մասը հրաբխային խարամը, կարմիրավազ կոչեցյալը, և կես մաս փտած գոմախ, որը որպես հետագայում սնդան պարտանյութի դեր է կատարելու։ Լիահույս են, աշնանը նախատեսված աշխատանքների ավարտին ձյունը չի խանգարի, համենայն դեպս հարյուրավոր այգեպան ու բան, որ Երևանը կանաչ տարածքի վերածելու ձգտմամբ լցված են գործի, աշխատելով ամեն օր վաղ առավոտից։ Տիգրան Հովակիմյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։